Շատ բարի, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ քվեարկության դնել այն առաջարկը, որը հնչեցվեց այստեղ իմ կողմից, որոշակի Արմովի Մերտիկին Մինասյանի կողմից, մասնավորապես էլի, ասեմ, հստակեցնել սուբյեկտակազմ, հստակեցնել պարբերականությունը, իրավական որոշակիության էլեմենտներն ապահովել նախագծում և իհարկե անդրադառնալ կարգապահական պատասխանատվության էլեմենտներին, և այս առաջարկի ընդունելուց հետո ես կառաջարկեի, որպես մենք քվեարկություն հեղինակի առաջարկով իհարկե հետաձգենք, որենք ոս համաված ժամկետով։ Միայն հիմա առաջարկն ենք քննարկում, այն ով է կողմ նշված առաջարկին։ Միաձայն։ Միաձայն։ Հանձնաժողովի նիստին ներկա գտնող անդամների մեծամասնության ձայներով առաջարկն ընդունվեց։ Տիգին Խամեն, ձեզ հենց հիմա պահանջում է հետևյալը, ասեք, որ տվյալ առաջարկները իրացնելու համար առաջարկում եք հետաձգել նախագիծը մինչև երկու ամիս ժամկետով, որպեսզի մենք կարողանանք հետաձգել։ Ավտոմատ չհետաձգվեց արդեն, ավտոմատ հետաձգվեց քվեարկությամբ։ Այո, կողմ եմ, մինչև երկու ամիս ժամանակով հետաձգում եմ աշխատելու և դրա մշակված տարբերակը ընդունելու համար։ Շատ բարի, հարգելի գործընկերներ, հանձնաժողովը որոշում կայացրեց ներկայացված առաջարկների հիման վրա հեղինակի առաջարկով հետաձգել նախագծով քվեարկությունը մինչև երկու ամիս ժամկետով, հարցի քննարկում ավարտվեց։